Նոյեմբերյանի շրջանի սահմանապահ Բաղանիս համայնքն է, պատմական աղբյուրների համաձայն հիմնադրվել է 5-րդ դարում։ Գյուղը թշնամու նշանառության տակ է։ Այդ է պատճառը, որ գյուղացիներից շատերն ահուդողով են մշակում սեփական հողը։ Համայնքի ղեկավար Նարեկ Սահակյանի խոսքով իրենք էլ բազմաթիվ հիմնախնդիրներ ունեն։ Դրանք լուծելու համար երիտասարդ համայնքապետը փորձում է համախմբել ոչ միայն արտերկրում ապրող բաղանիսցիներին։ Մոսկվա բնակ Նաիրա Նիազյանն ու Նարեկ Սահակյանը համակուրսեցիներ են եղել։ Խոսելով սարերի գրկում ծվարած Լեռնային գյուղի կյանքի լավի ու վատի սահմանային միջադեպերի մասին, Նաիրան ոգևորվել է համայնքապետի նվիրվածությամբ ու աշխատասիրությամբ, ցանկացել իր ներդրումն ունենալ բաղանիսի զարգացման գործում։ Մոտ մեկ ամիս առաջ Մոսկվայում բարեգործական համերգ են նախաձեռնել, ստացված ամբողջ հասույթը տրամադրել բաղանիս և բարեկամավան գյուղերին բարեկարգման աշխատանքներ իրագործելու համար։ Բաղանիսին անհրաժեշտ էր գիշերային լուսավորություն, իսկ բարեկամավանին ճանապարհահատվածի գրունտապատում։ Գիշերային փողոցային լուսավորությունը շատ են կարևորում։ Մենք այդ լույսերով նաև հակառակորդին հոգեբանորեն ճնշելու խնդիր ունենք այսօր, որ հակառակորդը տեսնե, որ բաղանիսին գիշերն էլ տեղում է և իր օջախի ծուխը ծխում է։ Եվ այդ ծրագրի շրջանակներում այսօր բաղանիսի ևս մեկ թաղամասում, ուրեմն կատարվում է աշխատանքներ, գիշերային լուսավորություն է քաշվում։ Եվս մի քանի օր և ողջ բաղանիսն ամեն երեկո լուսավոր կլինի։ Ծրագրի ընդհանուր արժեքը 655,000 դրամ է կազմում։ Աշխատանքներին տեղում հետևելու, բաղանիսի գեղատեսիլ բնությունն ու մարդկանց հյուրասիրությունը վայելելու համար այստեղ են Նաիրան ու աջակից ընկերները։ Գյուղապետերը բարեխղճորեն կատարում են իրենց աշխատանքը, որի համար մենք իրենց շատ շնորհակալ ենք։ Очень приятно находиться на границе нашей родины в Армении, и вы просто не представляете, какое прекрасное чувство, когда ты делаешь что-то хорошее для своей родины. Համայնքի ղեկավարն ասում է, որ շատ կցանկանար, որ հայ գյուղն ու գյուղացին միշտ լինեն թե Սփյուռքում և թե հայրենիքում ապրող կայացած ու հարուստ անհատների ուշադրության կենտրոնում, չէ՞ որ գյուղն է կերակրում քաղաքին, գյուղացին պահում մեր երկրի սահմանը։ Ամբողջ համայնքի անունից ուզում ենք շնորհակալություն հայտնել դրսում ապրող մեր երիտասարդներին, որ նման հայրենանվեր, նման հայրենասեր, հայրենասիրական գեղեցիկ գործ են ծառայում, և կուզեմ փաստեմ, որ մենք մեր սահմանը պահելու ենք, դուք մեր թիկունքը պահենք, և մենք մեր սահմանն ենք պահելու, դրանով մեր Հայաստանը ավելի ուժեղ կլինի։ Ժողովուրդ ջան, մենք շատ գոհ շնորհակալ ենք ձեզանից, որ մեզ հաշվի եք առնում, ես սահմանամերձ գյուղերում գալիս եք սաղ լուսավորում, սաղ ամեն ինչով, ոնց ասենք, շատ գոհ շնորհակալ ենք ձեզանից։ Համագործակցությունը շարունակական է լինելու։ Նոր սերունդը ջանք չի խնայելու օգտակար լինելու սահմանամերձ բնակավայրերի ծաղկմանն ու բարգավաճմանը։ Լիլիթ Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Երկիրն այսօր, Տավուշի մարզ։